Հիսուսն ասաց. Ամեն իշխանություն ինձ տրվեց երկնքում և երկրի վրա. Ուրեմն գնացեք, բոլոր ազգերը աշակերտեցեք, նրանց մկրտելով հոր, որդու և Սուրբ Հոգու անունով, նրանց սովորեցնելով, որ ամեն ինչ, որ ձեզ պատվիրեցի, պահեն, և ահա ես ձեզ հետ եմ ամեն օր, մինչև աշխարհի վերջը։ Այսօրվա թեման, որ պետք է նայենք, իրար հետ ուսումնասիրենք, ճշմարտության 33 նիստերի 33-րդ թեման է, որը կոչվում է երդում։ Ուրեմն երդում թեման մենք ուսումնասիրենք 3 բաժիններով։ Առաջինը երդումը ըստ Սուրբ գրքի, հետո երդման գործածությունը նոր ուխտում և Աստծո երդումները։ Շատերը մեկ էլ, որ խոսում է այս թեման, շտապում են, ասում են, չէ որ Տեր Հիսուս ասաց բնավոշ մանով մի երդվիր, այո կգանք դեռ կհասնենք դրան, երդում է Սուրբ գրքի, դրա մասին խոսում է Եբրայցիների 6-րդ գլխում, ասում է որովհետև 6:13-ից 20-ն եմ կարդում, ասում է որովհետև երբ որ Աստված խոստումներ տվեց Աբրահամին այն պատճառով, որ ուրիշ ավելի մեծը չուներ, որ նրանով երդում աներ, իր անձով երդում արեց, և ասեց, այո, օրհնելով կօրհնեմ քեզ և շատացնելով կշատացնեմ քեզ։ Մինչև 20-ն էլ չեմ ուզում կարդալ, որովհետև նույն իմաստը ասիկան սա է, որ ցույց է տալիս, ասում է, քանի որ իրենից ավելի մեծը չկար, Աստված ինքն իրենով երդվեց։ Շարունակության մեջ է ցույց է տալիս, որ ամենամեծովը պետք է երդումը լինի։ Թեկուզ մենք վերցնենք մարդկանց, որ այսօր երդում են անում, թե Սուրբ գրքի միտքը չգիտեն, Սուրբ գրքի հասկացողությունը չունեն, չէ, ասենք մարդը ուզում է երդվել դիմացինին, երդումը ուզում է համոզել իր խոստի իսկությունը, կարևորությունը կամ խոստման անփոփոխ լինելը, մարդիկ էլ իրար մեջ թեև ասում եմ, նրանք աստվածաշնչով չեն իմանում երդում ինչպես պետք է լինել, բայց ըստ մարդկանց հասկացողությունը նույնն է։ Մեկ էլ տեսնում ես, նրանք իրենց ամենակախծրով, իրենց ամենաթանկով են երդվում, մեկի համար կլինի երեխան, մեկի համար կլինի հայրը, մայրը կամ ուրիշ մեկը, ասենք միշտ մարդը ամենաթանկով, բայց ըստ Աստծո, այո, կարգը դա է, չպետք է ուրիշ բանով երդվել, մարդը պետք է երդվի միայն Աստծով, որտեղ եթե ես ուրիշ մի բանով երդվում եմ, որպես ինձ համար ամենասիրելի կամ ամենաբարձր, դրանով ինչ է կատարվում, ուրանում եմ Աստծուն, այսինքն նշանակում է ինձ համար, ես ասում եթե Աստծո գիտություն ունեմ, ժողովրդի համար չեմ ասում, որտեղ նրանք Աստծո գիտություն չունեն, օրինակ դրա համար երդվում են, երդման կանոնը պահում են, օբեկտն է սխալ, որ ասեցի, նրանք երդվում են իրենց ամենաթանկով կամ սիրելիով, սակայն երբ որ մենք արդեն գիտություն ունենք, որ ամենաբարձր, ամենաթանկ, ամենամեծը ով է, խախտելու դեպքում, օբյեկտի խախտելու դեպքում մեղանչում ենք Աստծո դեմ, կարծես թե մենք ուզում ենք Աստծուն ասենք, դու մեր երեխայից փոքր ես կամ մեր հորից մորից փոքր ես, անգամ մարդիկ մեկ էլ տեսնում ես երդվում են մեռելներով, երդվում են արևով, երդվում են լուսնով, երդվում են անգամ գիրք կա, կրոնական գիրք է, ինչ-որտեղ մեկ էլ տեսնում ես երդվում է կենթանիներով, տարբեր կենթաններով, տարբեր միջատներով, անգամ գետով և ջրով և այլ և այլ, սակայն Աստծո օրենքի համաձայն սա է, և այո, ծննդոց 22:16-18, երբ որ մենք կարդում ենք, որ ասում է
Աբրահամին երթում արեց այդ որ մեջբերում է անում եբրացիների գրքում ասում է Աստված ինձանով երթում եմ անում ասում է Տերը որտեվ այս բանը դու արիր որ քո մեկ հատիկ որդին չխնացի քեզ օրհնելով կօրհնեմ եւ քո սերունդը շարունակում է իհարկե դրա մասին չեմ ուզում խորանալ սակայն այս հատված որ ասում ինձանով երթում եմ անում Աստված ասեց Երթման մասին ենք խոսում, նաև լրացուցիչ ուզում եմ մի իրականություն հայտնել, պատահել է, մարդիկ մոտեցել են ինձ, ասել են կարողա Աստծուց մեծը գոյություն ունի, գուցե շատ Աստվածներ կան եւ ձեր ճանաչած Աստված երկրի համար Աստված է, ձեր ճանաչածներ գուցե ուրիշ երկիներ կան, էլ ուրիշ մի աստված կա եւ այլ բայց սրանով ինչ է ցույց տալիս երթման թեման կարեւոր է որ եթե լիներ աստծուց մեծ աստված նրանով կերթվեր սրանով ցույց է տալիս որ աստծո աստծուց մեծը չկա մանավանդ որ ասում են երկինք ու երկինքն է ստեղծել եւ ուրիշ մեկը չկա անցած թեմայում մի խոսք ասեցի որ այս 33 թեմաները, որ ընտրված են, նրանք կարևոր դեր են խաղում հենց քրիստոնեական կյանքի մեջ, հավատքի կյանքի մեջ, եկեղեցում եւ ընդհանրապես, որովհետեւ մենք տեսնում ենք այս թեմաներից մեկը, որ բաց թողես, ահագին հնարավոր է խախտումներ անես։ Սուրբ գրքում էլ ասում է, վեճերի ժամանակ, վիճարկելի խոսքի ժամանակ, խոստումների, ուխտերի, պայմանների մեջ այս երթման հարցը միշտ բարձանում էր օրինակ ելից 22-ում 10-11-րդ խոսք ձեզ համար կարդամ որ գրված է ասում է եթե մեկը իր դրացու էշը կամ եզը կամ ոչխարը կամ որևիցե անասունը պահտա եւ նա մեռնի կամ վնասի կամ հափշտակվի եւ տեսնող չլինի այն ժամանակ երկուսի մեջտեղ տիրոջ երթումը լինի իր դրացու ունեցածքին ձեր չտալու համար եւ նա Տեր ընդունի երթումը եւ նա չհատուցանի դե ժամանակ ունեցվածքի հետ կապված է խոսում գուցե մեկը կասկածում է կորցրել է ինչ-որ կենթանի ինչպես ասես ես ես կամ ցի կամ ուրիշ բան եւ կասկածում է հարևանի վրա ասում է օրինակ դու ես պահել Ասում եմ, եթե հարևանը ինչ անի, երթվի, ասի ես տեղակ չեմ դրանից, էլ ոնց ասած նրանից էլ որ ասում նա յախից չկախվես, նրան չանանք ստացնես և նա չի հատուցի, բայց միջ հետո կարդանք են մասի, որ սուտ երթումն էլ ունի պատիժ, գուցե մեկը պահ է տվել, այսինքն պահել է հարևանի կենդանին և սուտ երթում է անում իբր թե չի տեսել, դրա համար ինքը պատասխան, էլի հարևանը պետք է նրանից չպահանջի, բայց արդեն պահանջող Աստված է, եւ պատասխանով, Աստծո պատասխանով կերևը, որ ինքը ստում է, ասենք պատիժ կստանա մարդը, երկրորդ օրինաց 6-13-ում էլ գրված ասում է, քո Տեր Աստծուց վախենաս, եւ նրան պաշտես, եւ նա անունով երթում անես, արդեն Աստված սովորեցնում է, ուրիշ բանով չերթվես, Աստծուն պաշտի ծառայիր, այսինքն նրանից վախեցի եւ նրանով երթվի, այսինքն հարցը սրանում է, քանի որ մենք գիտենք երթում ամենամեծովը պետք է լինի, պատգամն ինչ է, Աստծուն ծառայես, նրանից վախենաս եւ նրան ամենաբարձր դիրքում դնես, նրան ամենից վեր համարես, եթե երթում է լինի, միայն Աստծո պետք է երթվել, շարունակության մեջ, այսինքն երբ որ մենք տեսնում ենք մշտական երթումները եղել են Աստծով, սակայն պատահել է, որ ժողովուրդը վիճակից ընկել է, Տերը հանդիմանում է, ասում է, նրանք իրենց կուրքերով են երթվում, իրենց ոչ աստվածներով են երթվում, ասինքն սա մեղադրանք է, որպես թե իրենք հավատքից ընկել են, Աստծուց հեռացել են, որտեղ իրենց համար մեծարելի օբյեկտը, այսինքն դետալը ուրիշ մի բան է, ոչ Աստված։ Եթե նրանք սկսում են ուրիշ բաներով երթվել, սա նշանակում է, որ նրանք Աստծուց բարձր մի բան համարում են և
Ինձ համար ավելի ամենափառավորը դա է։ Թե սուբգիրքի մեջ էլ կա մի գիրք, դա էլ դասի համար է, ինչպես մենք ասել ենք, սուբգիրքի ամեն թեմաները ընտրվել են Սուրբ Հոգուց։ Անգամ մարդկանց սխալներն էլ, հրեշտակների սխալներն էլ կամ արդարությունն էլ, անգամ Աստծո խոսք, մենք խոսել ենք, չէ՞, Աստվածաշնչի մեջ ոչ միայն Աստծո խոսք կա, ասենք Աստծո բերանից ելած խոսք կա, այլ նաև մարդկանց և հրեշտակների բերանից ելած խոսք կա, ներառած նրանց սխալներն էլ։ Ասենքն, ինչու է անգամ սխալների անարդարությունը, մեղքը, չարությունը ընդգրկվել Սուրբ Գրքի մեջ, Աստված դրանով մեզ դաս է տալիս, ցույց է տալիս, իրական է, հենց որ ասում է բարին և չարը գիտենալը, Սուրբ Գրքում մեզ սովորեցնում է բարին և չարը գիտենալ և կյանքի բոլոր հարցերին վերաբերող թեմաները։ Այո, ենթակա է մարդը մեղանչելու, սխալով պատկերացնում եք, որ հանկարծ Սուրբ Գրքում մարդկանց մեղքերի մասին գրած չլինի, չարությունների մասին կամ հրեշտակների։ Կարծես թե մենք ինչ պետք է անենք, բայց Աստված ամեն ինչ ներգրավել է, շատերին ասում են, չէ՞ որ Սուրբ Գիրքը, ինչու են այս վատ բաներն էլ գրված, եթե գրած չլինի, ժանակ ասեք Աստված տեղեկություն չունի, եթե գրած է, սա պատմություն է, վկայությունն է, սա չի նշանակում, որ Սուրբ Գիրքում, եթե չարության մասին գրված խոսք կա, ուրեմն Սուրբ Գիրքը կարելի անվանել ոչ Սուրբ, չէ, հենց դրանով է Սուրբ, որ ամեն ինչ մասին խոսում է, սակայն պահանջները Սուրբ են, Աստծո պահանջները Սուրբ են, ուրեմն նմանապես կամ Սուրբ երդումներ էլ գրաված, բայց Աստված անհոգ, անտարբեր չի անցել, ինչպես որ գողություն են արել, մարդասպանություն են արել, շնություն են արել, և Աստված դրանց մասին խոսել է որպես մեղք, նաև խոսել է Սուրբ երդումների համար։ Նաև մենք տեսնում ենք, այո, օրինակ Սուրբ Գրքում, օրինակ Սողոմոնի մասին, մենք ուզում եմ շեշտել, որովհետև շատերը սանով ուզում են բից գցել Սուրբ Գրքի վրա, ես տեսել եմ, լսել եմ, անգամ դասընթացների մեջ են մարդիկ իրենց օգտագործել այդ թեման, կասկած գցելով Սուրբ Գրքի վրա, սակայն ուզում եմ դրա մասին խոսել, որ հանկարծակի չգաք։ Օրինակ երկերքոցի մեջ մենք տեսնում ենք, որ երդում է անում հեղինակը, ինչով է երդվում, ածյամներով, ասենք կոպիտ ասած վայրայի ծերով, հա, մարդիկ ասում, բա ոնց է, որ այստեղ երդում է անում, այո, դա Սողոմոնն է գրել, և Սողոմոնի համար կա վկայություն, որ Սողոմոնը վերջում Աստծուց հեռացավ, ընկավ այն կանանց խելքին, տարբեր ազգերից, տարբեր ժողովրդներից, պատկերացնում եք 300 հարջ, 700 կին, ասենք 1000 կին, այդպես կարելի ասել, 1000 կին ուներ և այդ կանայք նա խելքից հանեցին, և երկերքոցի գովելի, Սողոմոնի գովելին մի կին էր, հասկացում է անգամ սևամորթ էր, ֆիզիկապես գեղեցիկ էր, ինքը տարվել էր դրանով, և Սուրբ Գիրքը հենց դրա մասին էլ ասում է, որ Սողոմոնը տարվեց դրանցով և թողեց Աստծուն, բնական է արդեն ամեն ինչ, ասես նրանց անգամ ասում է, նրանց կուրքերը երկր պագեց, եթե կուրքերը երկր պագեց, գուցե ալծամով չի երթվել, նրանց կուրքերով երթվել, հեշ կապ չունի, բայց սխալ էր, ուրեմն մենք տեսնում ենք, որ իրոք Սողոմոնի ոչ թե միայն վկայում է, որ ասպես արեց, հենց իր գրածի մեջ ինքն է իր մասին վկայում, որ շեղվել էր Աստծուն, բայց սակայն ինչու ներգրավեց այս գիրքը երկերքոցը Սուրբ Գրքում, սա էլ նման է մի գործի, որ ինչպես որ ասեցի Աստված ցույց է տվել ուրիշի անգամ մեղքերը, հանցանքները, խոսքերը, սխալ խոսքերը, արտահայտությունները, թագավորների և այլ մարդկանց, որ երբ որ նրանք շեղվել է, ինչ էին խոսում, ինչ էին անում, սա Սողոմոնի խոսքն է, որ մեջ է բերված, Աստված սրանոց է տալիս, որ նա ընկավ, բայց դասն ինչումն է մեզ համար, ինչում մենք
խրափվենք, որտեղ ես լսել եմ մեկ ասում էր, չէ, եթե Սողոմոնը ընկել է, այսպես սխալը արել, գուցե Սուրբ գրքի ամեն գրքերը Սուրբ Հոգուս չեն, դրա համար եմ ես սա շեշտում, որ ասում ոչ Սուրբ Հոգուս են, հենց Սուրբ Հոգին է ընտրել նաև այդ գիրքը, որպեսզի ներգրավի Աստվածաշունչ գրքի մեջ, չկա որևէ գիրք, որ Սուրբ Հոգու ընտրությամբ չլինի. Եվ նրանք, երբ որ ասում են, գուցե սա Սուրբ Հոգուս չի, այս գիրքի ընտրությունը, արդեն կամաց-կամաց կասկած են գցում մյուս գրքերի վրա, գուցե ես էլ Սուրբ Հոգուս չի, գուցե էն էլ Սուրբ Հոգուս չի, բայց ես ասում, ամբողջ գրքերը, 66 գրքերը կանոնական, որ ընտրվել են, բոլորը ապացուել է ժամանակ, մարդիկ հիմա շատեր չեն կարող զգալ Սուրբ Հոգուս է, թե չէ, բայց երբ որ Աստծո հետ ապրում ես, Սուրբ Հոգին ցույց է տալիս. Պտուղ կա, մատնացույց կա Աստծո կողմից, որոնք են ընտրվել, և սա Աստծո կողմից, այո, Սուրբ Հոգու կողմից ընտրվել է որպես դաս մեզ համար, բոլորի համար, բոլոր, ասենց ասած, հետագայում լինողների համար. Երկերքոցի դասն ինչումն է, քեզ վրա չվստահես երբեք, քեզ չապավինես, Սողոմոնից իմաստուն չլես, Սողոմոնից հարուստ չլես, Սողոմոնից ավելի, եմ որ ասում, ազնվական չլես, թագավորի որդի, որից հետո թագավորներ ծնվեցին, ով ուզում ես եղիր, Աստուն թողեցին, այդ օրն ես ընկնելու, այդ ձերով ես երթվելու, կմոռանաս քո Աստծուն. Եթե ուշքումիդ կտշեղես Աստուս, կմոռանաս և անգամ գիտություն չես ունենա, որ ով է ամենամեծը. Սա Սողոմոնի վերջին օրերի ընկած վիճակն է, փաստորեն երիտասարդ ժամանակում ավելի իմաստներ, քան ձեր. Ու չշարունակեմ, ամենայն դեպս այդ գրքի մասին խոսեցի, կարիք կար, որտեղ ինչ-որ տեղ շատ Աստծո թշնամիներ ուզում են Սուրբ գրքի վրա անդադ կասկածներ գցել, հենց այդ օրինակը բերելով. Չէ որ երդումը միայն Աստծո, բայց այդ ձերով երդումն ինչ էր. Սակայն ուրիշ գրքի մասին ասեմ, մենք տեսնում ենք, մինչև հիմա ընդունված է Մարգարե կամ Առաջնորդ որպես կրոնական հավատքի, բայց նա գիրք, նա խոսքերի մասին վկայված է, վկաներ խոսում են, որ այո, հենց երթվում են ամեն ինչով, սա ցույց է տալիս, որ այդ մարդը Աստծուն չի ճանաչել, եթե ճանաչած լիներ, միայն Աստծով կերթվեր այդ ժամանակներում, թեկուզ ամենայն դեպս մենք տեսնում ենք, որ երթման խոսքը շատ կարևոր հայտնություն ունի իր մեջ. Օրինակ Եսայի 65:16-ում գրված ասում է, որ երկրի վրա օրհնվողը պիտի օրհնվի ճշմարիտ Աստծով, և երկրի վրա երթում անողը երթում անի ճշմարիտ Աստծով, որտեղ այն առաջին նեղությունները մոռացվեցին, և նրանք ծածկված են իմ աչքերի առջևից, այսինքն Աստված մի խոստում է տալիս սրանով, երկրի վրա ապրողների համար պետք է օրհնվեն ճշմարիտ Աստծով, պետք է երթվեն ճշմարիտ Աստծով, այսինքն ինչ է ուզում ասել, անօրինությունը ծածկեցի, այսինքն կգա ժամանակ, ես լույս կտամ աշխարհին, մարդիկ ինձ կճանաչեն, և որպես օրհնություն նրանք կճանաչեն ամենաբարձր ով է, ամենամեծ ով է, համ կօրհնվեն, համ էլ իրենք մեծանան, անգամ իրենց երթումներով ցույց կտան, որ Աստված ամենամեծն է, ամենամեծն է. Երեմիայի 4:2-ում էլ գրված ասում է, և կենթանի է Տերը ասելով, այդ ժամանակվա խոսքը, որ ժողովուրդ ասում է, այդ կենթանի Աստված, երբ որ տենց են ասում, սա երթման խոսք էր. Հիմա էլ կան մարդիկ երթում արտահայտությունը բերաններից չեն ասում, ասենք չեն ասում, երթվում եմ, օրինակ, այս ինչով, մեր լսած կնես, ասում այ հորս գերեզման, չէ, չի ասում երթվում եմ հորս գերեզմանով, չէ, Հայաստան մեջ տարածված խոսքա, այ ես երե, ուրիշ լեզով ասում այ երեխուս գլուխ, յանի երեխով է երթվում, կամ էլ ասում են, մորս արև, հորս արև, կամ եսի մինչ, արևը այն արևի մասի չի,
որով ցեխ եմ չորցնում նաև։ Այդ արևը նրա մասն է, կյանք, սիմվոլիկ, որս կյանքով եմ երդվում, կամ, բայց երդում բառը չեն ասում, ասում են, որս գերեզման, որս արև, եւ այլ եւ այլ, այստեղ էլ ասում են, կենթանի է տերը, չի ասում, երդվում եմ կենթանի տերով, այսինքն կենթանի տերը հենց ինքը արդեն այդ ժամանակվա ժողովրդի երդման ձևն էր։ Եվ ասում են, եւ կենթանի է տերը ասելով, երդում պիտի անես ճշմարտությամբ, իրավմամբ ու արդարությամբ, եւ ազգերը պիտի նրանով օրհնվեն եւ նրանով պարծենան Աստծով։ Մենք պարծանք թեման անցանք, հիշում եք, որ պետք է պարծենաս ամենամեծովը։ Երդումն ու պարծանք այս հատվածում նմանություն ունեն, պարծանքը պետք է լինի ամենամեծով, երդում պետք է լինի ամենամեծով։ Եվ ասում է, կենթանի է Տերը ասելով, երբ որ մարդիկ երդվում են, ասենք սա երդման խոսքեր, ասում է, պիտի երդում անես ճշմարտությամբ, սուտ երդում չանես Աստծո, իրավմամբ ու արդարությամբ, ճշմարտությամբ, իրավմամբ եւ արդարությամբ, սուտ երդում արգելված, անգամ պատիժ է բերում մարդու վրա։ Եվ ազգերի համար են նորից խոսում է օրհնություն, որ ազգերը պետք է օրհնվեն Աստծով եւ պարծենան Աստծով, ինչպես նաեւ երդվեն Աստծով։ Ուրեմն մենք պետք է իմանանք, եթե Աստված անունն է շոշափվում, ուրեմն պետք է երդվես ճշմարտությամբ։ Մի մարդ ասում է, գիտեք ինչ, իբր թե սուտ երդման ձև աճարը, Աստծով չեմ երդվի, ասում են, որ հարված գա, ուրիշ բանով կերդվեմ, սուտ կերդվեմ, որ մարդիկ հավատան, ոնց որ մարդիկ էին ասում են, որ ֆիլմի մեջ էր, բայց դուժվողը օբյեկտը չի դուժվում, երդվողը կդուժվի, եթե սուտ երդում անես, մարդ էլ կա, մարդ ասում էր, սովորել եմ սուտ երդում անել, էսի ժողովրդից մի ժողովրդ կա, որ Աստծով էր երդվում, բայց հիմա ինչ-որ մի քար, մի ծառ, ասում են, դու եսի մերը, ամեն ինչս, եթե երդմեմ, ինչ չարկա, քո գլխին գա, ու այդ գնում են, սկսում մարդ խապել, բայց Աստվածաշունչ չի ասում, եթե դու սուտ երդվես, օբյեկտն է դուժվելու, սուտ երդում անողը կդուժվի, ուզում ես քարով երդվի, ուզում ես թփով երդվի, հարցը դա չի, որ նրանք այդպես լինի, գնաս ումով ուզես երդվես, թո հետա դուժվի, ումը չենք սիրում, դրանով երդվենք, թող դուժվի, այդպես է գալիս, բայց Աստված ասում է, երդվողն է մեղավոր կոչվում, սուտ ասում, երդում ինչ է, խոսք է, սուտ խոսողը, սուտ երդմանողը նույնն է, բայց երդումի խախտում ավելի ծանր պատիժ է բերում մարդու վրա։ Եվ Եբրայցի 6-ի 16-ում ասում է, իրավի մարդիկ ավելի մեծովն են երդվում, եւ նրանց բոլոր հակառակության վճիռը հաստատելու համար ասում է, երդման խոսքն է, ինչպես որ ասեցի արդեն, մենք տեսնում ենք, այո, հին կտակարանում երդման օբյեկտը Աստծո ուղղություն է տրվել, որ պետք է լինի ամենամեծը, որը Աստված, եւ ցույց է տալիս Աստծո անհավասար ու մեծ լինելը ոչ թե միայն երկրի վրա, այլ նաեւ տիեզերքում։ Եթե Աստծոս մեծ լիներ տիեզերքում, Աստծո խոսքի մեջ կլիներ, այսպիսի մեկն էլ կա, նրանով երդվեք, ասեր, Սուրբ Աստված չէր կարող ստել ու իրականություն ծածուկ պահել այդ հարցում, եթե երբան հարցը արդեն ճանաչեցնում է։ Ուրեմն, սա նորից վկայություն է, այո, որ Աստծոց մեծը չկա ոչ տիեզերքում, ոչ թե միայն երկրի վրա, այլ նաև ամբողջ տիեզերքում։ Ասում եմ, եթե հանկարծ մենք գնանք, միջոց լինի, սենց ես անծայրացի տիեզերքի մեջ շրջես, ուզում ես միլիարդավոր տարիներ գնա, ինչքան ուզում ես տարածք կտրիր, եթե հաջողվի, ինչ-որ բնակիչ ճարես, հարցնես, միայն կասեն, Սուրբ Եռամիածնությունն է, Հիսուսն է թագավորը, որտեղ ամբողջ
թակավորություն տրվեց Հիսուսի ձեռքը, թե երկնքում, թե երկրի վրա։ Ուր գնում ես, հարցակ ասեն, Հիսուսն է թակավորը։ Իսկ այնպես չի, որ միայն երկրի վրա է Հիսուսը ճանաչված, ամբողջ երկինքը տիրոջն է երկրպագում։ Անգամ ոչ թե միայն ուրիշ բաներով, անգամ եթե Աստծով երթվես ու երթումը չկատարես, պատիժ կգա քեզ վրա։ Եվ Հեսուի 9-րդ գլխում այսպիսի մի վկայություն կա, ասում է, բայց Գաբավոնի բնակիչները լսեցին, ինչ որ Հեսուն Երիքովին և Գային արել էր, և իրենք էլ խորամանկություն բանեցրին, գնացին պաշարներ պատրաստեցին և իրենց էշերի վրա հինգ հուրձեր դրեցին, կարկտած գինի տիկեր դրեցին, և իրենց ոտքերին հինացած և կարկտած տրեխներ և հին շորեր հական, և իրենց պաշարի բոլոր հաց չորացած բորբսնած էր, և գնացին բանակը Հեսուի մոտ գաղգաղայում, և ասեցին նրան, Իսրայելի մարդկան, և Իսրայելի մարդկան, ասենք ծերերին, մենք հեռու երկրից ենք գալիս, ուստի հիմա մեզ հետ դաշին դրեք։ Այն ժամանակ Իսրայելի մարդիկ այն խևացիներին ասացին, գուցե դուք մեր մեջ բնակվողներ եք, ձեզ հետ ինչպես դաշինք դնենք, բայց նրանք ասացին Հեսուին, մենք քո ծառաներն ենք, Հեսուն նրանց ասաց, դուք ով եք, որտեղից եք գալիս, և նրանք ասացին, քո ծառաները շատ հեռու երկրից են գալիս, Տեր Աստծո անունի համար, որտեղ նրա համբավը և Եգիպտոսի մեջ բոլոր արած գործերը լսեցին, և նա ամեն ինչ, որ արեց Հորդանանի այն կողմում ամորացիների երկու թագավորներին, Եսեբոնի Սեհոն թագավորին և Աստարովթում Բասանի Օվգր թագավորին, և մեր ծերերն ու մեր երկրի բոլոր բնակիչները մեզ ասացին, թե ձեր ձեռքը ճանապարհի համար պաշար առեք և գնացեք նրանց դիմավորելու, և նրանց ասացեք, մենք ձեր ծառաներն ենք, հիմա մեզ հետ դաշինք դրեք, այս մեր հացերը տաք են, երբ որ մենք պաշարը վերցրինք և տներից այն օրը դուրս եկանք ձեզ մոտ գալու, և ահա հիմա նրանք չորացած և որբսնած են, և բոլորը չկարդամ, ասինքն շարունակեցին շորերը ցույց տալ, տրեխները ցույց տալ, տրեխները մեր նոր էին, շորերը նոր էին, իբր թե ինքամ հեռու ճանապարից ենք գալիս, որ արդեն շորերը հինացել է, հացը բորբսնել է, իսրայելցիքեն մտածեցին Հեսուի հետ միասին, Աստված մեզ չի ասի, գնա ասի աշխարհի ընտրը, որ այնտեղ ժողովրդին էլ կոտորեք կամ իրենց հողերը զավթեք, Աստված մեզ այս տարածքն է ասել, եթե այնտեղից են, երթվեմ ինչ կլինի, ասեմ չէ, երթվում եմ, քեզ չեմ կոտորի, որտեղ Աստծո պատգամ չկա իբր թե, բայց Աստծուց չհարցրեցին, երթվեցին, վերջացրին, պարզվեց, որ հենց այդ տարածքի միջից է, որտեղի համար Աստված ասել էր հանեք, այդ ժողովրդին վերացրեք, բայց հլե ուշացում դարձեք, պատմությունը շատ գրվածքը երկար է, ես հենց կարճի ներկայացնում եմ, հենց երթվան վերջացին Աստծո անունով իհարկե իսրայելցիները երթվեցին, որտեղ ուրիշ երթում չունեին ըստ օրենքի, ըստ Աստծո հայտնության, պարզվեց, որ նրանց մեջ բնակվողներ են, ինչ անենք, կրակն ընկան, կա Աստծո հրաման, որ կոտորի, բայց կա Հեսուի երթման խոսք, որ չեն կոտորի, չենք կոտորի, Իսրայելը չի կոտորի, ինչ կատարվեց, դուք պատկերացնում եք ինչ կատարվեց, Աստծո հրամանը ջնջվեց, Հեսուի երթումն անցավ, դուք պատկերացրեք երթման խոսքի մեծությունը, Աստծո անունով երթման խոսքի մեծությունը, ստիպված թողեցին իրենց մեջ, ասեցին, որովհետև ճիշտ չի, մենք Աստծո անունով երթում ենք արել ու կոտորենք, Աստծո անունով երթումը սուտ դուրս կա, մեր վրա պատիժ կգա, դրա համար ստիպված նրանց ձեր չտվեցին, այլ սարքեցին ջրկիրներ, ծառան էր իրոք, և անցավ ժամանակներ, արդեն
Շատ երկար ժամանակ պատկերացրեք, որ հեսու մեռա, սկսվեց դատավորած ժամանակ, եկավ Սավուխ թագավորը, եկավ Դավիթ թագավորը, եւ ասում է Դավիթ թագավորի օրերին սով եղավ երկրի 3 տարի իրար ետևից, եւ Դավիթը խնդրեց տիրոջ երեսը, երկրորդ թագավորը 21-ի առաջինից 9-րդ խոսքերում է գրված, եւ դեն ասեց, այս Սավուղի եւ նա Արունահեղ տան համար է, որ գաբավոնցիներին կոտորեց. Եվ թագավորը կանչեց գաբավոնցիներին եւ ասեց նրանց, բայց այս գաբավոնցիները Իսրայելի որդիներից չեն, այլ ամորհացների մնացորդը. Ընդդեմ էլ Տերը վերևում ասել, չէ, ամորհացիներին էլ կոտորի. Գաբավոնի քաղաքի բնակիչները ամորհացիների մնացորդներին, ասում է. Բայց գաբավոնցիները Իսրայելի որդիներ չեն, այլ ամորհացիների մնացորդը. Եւ Իսրայելի որդիներ նրանց երթում էին արեն, իսկ Սավուղն ուզում է նրանց կոտորել Իսրայելի եւ Հուդայի որդիների համար նախանձելով, իբրեւ նրանց հանենք մեր տեղը լենանա։ Դավիթը նրանց ասեց, ի՞նչ անեմ ձեզ համար, որ այս մեղքը մեր քավվի, այս պատիժը Աստծո ձեր պատճառով 3 տարի է սով է բերել մեզ վրա։ Բայց գաբաոնցիները ինչ որտեղ մեղք գտնվեցին, ի՞նչ պահանջեն Դավիթը տալու էր, միայն թե այս անեցք իրենց վերջ վերջի, բայց նրանք ասում են մեղք գտնվեցին, թեև մարդիկ մեռան, բայց համատաբար բավոր հանկարծ նրանք ավելի խիստ բան պահանջեն, ավելի մեծ չարիք պահանջեին հատուցելու համար, սակ ասեցին, Դավիթ ասեց գաբաոնցին, ես ի՞նչ անեմ, ինչով քավեմ, որ օրհնեք տիրոջ ժառանգությունը, եւ գաբաոնցիները ասեցին, մենք արծաթ եւ ոսկի չունենք Սավուղի եւ նա տան մոտ, եւ Իսրայելում մի մարդ չունենք, որ սպանվի, նա ասեց, ապա ի՞նչ եք ասում, ի՞նչ անեմ ձեզ համար, եւ նրանք ասեցին թագավորին, ասենք Դավիթին, այն մարդը, որ մեզ ջարդեց, նա է, այսինքն Սավուղն է, նա մտածեց, որ մեզ բնաջիչ անի եւ չգտնվենք այլևս Իսրայելի սահմաններում, նա որդիներից մեզ 7 մարդ տվեք, նրանց կախենք տիրոջ ընտրյալ Սավուղի գաբավոնում տիրոջ համար, եւ ընկավ ստիպված Դավիթ շարունակությունը չկարդամ, 7 մարդ ճարեց, խնայեց ընդամենը 1-ին իր ընկեր Հովնաթանի որդուն, մնացած հազիվ ճարեց 7 հոգի, տվեց նրանց, նա կախեցին, որպես երթման խախտումի պատիժ։ Պատկերացնուք 400 տարի հետո Իսրայելի մի թագավորը, Սավուղը, թե պատմություն չիմանալով, թե առամարելով տիրոջ անունով երթումը, չգիտեմ ինչի համար, ինչ-որ թամա արեց է, որ ասում են, ագահություն արեց հողին, բայց ի՞նչ պատիժ եկավ, ասենքն մարդն է մոռացության տալիս կամ առանց, բայց Աստված ասում ու դա հավիտենական ուժ ունի, թեկուզ հենց սրանով նայենք, Աստծո հրամանը ջնջվեց, Հեսուի երթումը մնում է ուժի մեջ, ասենք ի՞նչ է կատարվում, եթե տիրոջ անունով երթում է լինում, մարդը չպետք է խախտի, պետք է կատարվի, պետք է իրականանա, թե օբյեկտի փոխելը, ասենքն Աստծու փոխարեն ուրիշով է, ուրիշ մի բանով երթվելն է պատիժ բերում, թե Աստծով երթված եւ երթումը չպահելն է պատիժ բերում, երկուսն են պատիժ բերում, նորից կրկնում եմ, թե Աստծու անունով երթվես ու խախտես, թե Աստծո անով չէ, ուրիշ բանով երթվես ու խատես, դրա համար մարդիկ ինչքան անեցք են բերում միանց վրա, հետո ասում են, լավ, ի՞նչ են կարե, շատ ժամ մարդիկ գիտեն, միայն մարդասպանություն է, մեղ գողություն ու շնությունը, վերջ Հայաստանում, բայց չեն մտածում, գուցե երթումն էլ է մեզ վրա չարիք բերել, ինչքան սուտ երթումներ են կարել, կամ ոչ Աստծով են երթվել, կամ էլ Աստծո անով սուտ են երթվել, որ մարդիկ Հայաստանի մեջ սովորություն են, չէ, ոնց որ Իսրայելի մեջ ասում են, կենթանի է, Տերը սա երթում էր, կամ Հայաստանի մեջ չեն ասում երթվում, ասում են, այ, այն Աստված,
Sale yaptım. İş kamel niyartı ve diye süt edüseyken, kahkta böyle. Astvar vez orhni, aşın men kansten yegrot başni, vore koçume yertman gortsatsune nur uhtu. Ոնց ասեցինք արդեն երթման եւ բարձանքի մեջ ինչ որտեղ նմանություն կա, չէ՞։ Բարձանքն էլ է ցույց տալիս, որ ամենամեծը Աստված է, որ միայն Աստծո պետք է բարձենաս, երթումն էլ ցույց է տալիս, ամենամեծը Աստված է, միայն Աստծով երթվիր։ Սակայն նոր կտակարանում մենք տեսնում ենք Պարծանքը արգելված չի ինչ որտեղ երթումը արգելված է բայց նոր կտակարանում որ ասում եմ երթումը արգելված է ոչ թե ընդհանրապես երթում չի եղել նոր կտակարան մեջ խոսքս այն մասին է մեզ մարդկանց դեր ասում եմ մի երթվեք այլ ձեր այոն լինի այո ոչ ոչ օրինակ Մաթեոսի Ավետարանի 14-ից ուզում եմ կարդալ 14-ի 6-րդ խոսքից 12-ս էլ կարդամ նման է Հեսուի պահին նոր Տեր Հիսուսի այդ այո ոչից գնայենք օրինակ 14-ի 6-ից 12-ում ասում եմ երբ որ Հերոդեսի ծննդյան օրը եկավ Հերոդիայի աղջիկը հանդեսի մեջ պարեց եւ հաճո թված Հերոդեսին ապա նա իր երթումով խոստացավ նրան տալ ինչ որ ուզի նա իր առաջ իր մորից խրատ առնելով ասեց դուր այստեղ սկյուտերի վրա Հովանես Մկրտչի գլուխը եւ թագավորը տրտմեց բայց իր երթումների եւ իր հետ նստածների համար հրամայեց որ տրվի եւ ուղարկեց բանդում գլխատեց Հովանեսին Եվ նա գլուխը բերին սկյուտեղի վրա տվին աղջկան եւ նա էլ տվեց իր մորը։ Եվ շարունակում է իհարկե մարդիկ եկան Հիսուսին պատմեցին։ Ուշացում դարձնում եք այս պատճառը ասում այսինքն Հերոդեսը կարող էր հետ կանել։ Ասած չէ այդ մի բանը չուզես։ Բայց ասում է իր երթումների համար նաեւ հանդիսականների համար։ Երկու պատճառ նա ստիպեց, որ նա այդ չարությունն, բայց մինչև այդ գրված էր, որ նա լսում էր, իր ասածներից շատ բաներ անում էր, եւ այդ կինն էր, կինը, որ եղբոր կինը Հերոդյան, մղել էր բանտարկելու, որտեւ ինքը ասում էր, օրինական չի քո եղբոր կնոջդ ամուսնանաս, եւ կինը վախենում էր, որ այս Հովանեսն ինել Բերե տունը ասկիրա մոտ բանտարկելա ինչ-որ մի խցում, հաճախակեր գնում լսում է, այս շարունակվեց մի օր Հերոդես ինձ տնից հանելու է, որպեսզի սենց ասած ազատվի այդ կարծես թե փորձանքից ավելի մեծ փորձանք բերին գլխներին, եւ Հովանեսի գլուխը կտրել տվին, ուրեմն ուշացում դարձեք, որ Հերոդեսը խոստացավ ինչ որ ուզես կտամ անգամ միշտ անգամ թակավորությամս կեսը բայց Հովանես Մկրտչի գլխի համար տրտմեց ասիկ ինչ է նշանակում նրա համար Հովանես ավելի թանկ էր քան թակավորության կեսը անգամ բայց ստիպածանից որտեմ երթվեց Եվ ես ուզում եմ օրինակ Մաթեոսի 5-րդ գլխից կարդալ տիրոջ ասածը խրատը մեզ որ ասում են դարձյալ լսել եք 33-ից 37-րդ խոսքեն են որ ասված առաջինին սուտ երթում մի անիր բայց դիոչ վճարիր քո երթումները Տեր հիշեցնում է հին կտակարանյան հին ուխտի միջի նաև մի պատվիրան տիրոջից էր եղել պատվիրան որ երթվի բայց միայն Տերով է երթվի եւ սա պարտադիր էր հենց դրանով տիրոշ մեծությունն է երևում եւ իհարկե մարդիկ ավելի զգուշ պետք է լինեին որ ասենք նաեւ իրար վստահեին անգամ լսեցիք որ հարևանների մեջ վեճը եթե կասկածում ես անգամ ինքն քո անասն ու գողացի հետ երթում ես անում Տեր ասում է վերջ իրանից ձեռք քաշել
մի շարունակի։ Իհարկե տերն է պատասխան տվողը, դուք տեսաք, որ սավուղը գաբավոնցին կպավ, տերը անգամ սավուղը էլ չկար էլ, այդ պատիժը բերեց, հենց այն ժորտի սերնդի վրա, որոնք որ երդումը խախտեն, ուր մնաց երկու հարևանի մեջ, վերջինի մեկը սուտ երդում ուտի։ Հենց որ տերը անտարբեր չի, շատ ժամանակ գիտեք ոնց Հայաստանում, օրինակ հիմա վախեցած են մի խոսքից, երեկ մի հաղորդում լսեցի, որ ամեն ինչով ասում են քրիստոնեությունը լավ է, բայց ոմանք մտածում են մի բանով լավ չի, կարծես թե թույլություն է, սորսում է սիրիր քո ճշնամուն, քեւը քո երեսին խփելուց մյուսը դարձնում, մի երեսին խփում են, մտածում են սա թույլություն է։ Դրա համար շատեր ինչ-որ տեղ ոնց որ չեն հավանում քրիստոնեությունը, ավետարանը, իբր թե սրա պատճառով այն որ այդ ժամանակ հրյաներն էին ասում, եթե այսպես գնա, ասենք մարդիկ Հիսուսին լսեն, հռոմացիները կգան, մեր սուրբ տեղերն էլ կգրավեն։ Այսօր նույն մտավախությունը հրյաների հայերի մեջ է։ Այսպես գնա, մեր ճշտամ կգա, դու մեր երեսին էլ կխփի, մեր հողերն էլ կգրավի, կարծես։ Բայց սա նշանակում է Աստծուց անջատ լինելու միտք, Աստծու հետ կապ չունեցող միտք, Աստծու չճանաչող միտք։ Աստված երբ որ ասում է, նա քեզ տեր է, այն օրը մեկը մի տեղ ասեց, ասեցի նայ, քո փոքր երեխան ասում է, այն մարդը, որ քեզ բան ասեց կամ քեզ ծեծեցին, դու գործ չունես, արի ինձ ասա, օրինակ, կամ ես ընդեղ եմ, դու արի ես կում։ Ասենք ինչ է նշանակում, դու պատասխան ես տալու քո երեխայի համար։ Նմանապես Աստված երբ որ ասում է մի երես խփում է մյուսը դեմ, դու անտերություն չես այստեղ, այլ Հիսուսն ասում է ես եմ քո տերը, Աստված ասում է ես եմ քո տերը, մի մարդ ասում է եթե ես խփեմ քեզ, դու էլ կարաս ինձ խփես կամ էլ ինձ դատի տաս, ես վնասում եմ, բայց որ Աստված քեզ խփի, ինչ ես անելու, անտերություն չի։ Աստված ասել է, և անգամ տոն կար, որ Իսրայելի բոլոր արունները պետք է գային Երուսաղեմ հավաքվեին տոնին, Աստված զգուշացնում է, չվախենաս, չասես, եթե մենք մեր սահմանները թողենք, բոլորս հավաքվենք, այնտեղ ճշտամիներ ունենք շրջապատված, ճշտամիներով ենք շրջապատված, կգան մեր հողերը կգրավեն, մեր կանանց ու երեխեքի կոտորը, ասում է, այդ օրերը իմ հսկողության տակ ամբողջովին, ոչ մի անգամ ճշտամին չի խախտի սահմանը, և դենց էլ ամբողջ պատմության մեջ եղավ, երբ որ նրանք տոնի են գնում, մի անգամ չի եղել, որ ճշտամիները խախտեն սահմանը, բայց երբ որ Իսրայելն էր խախտում տիրոջ օրենքները, անգամ սահմանին կանգնած ճշտամիները հարձակվում էին։ Նորից նման է այդ պահին, որ ասվեց քեզ տիրոջը հատուցիր քո երդումը, այսինքն այսպես է, երդում կարող ես գործածել, երդման խոսք ասել, բայց սուտ չասես, այսինքն ինչ ասել ես կատարիր, սակայն տեն ինչ ասում շարունակելով, բայց ես ասում եմ ձեզ, բնավ երդում յանիր, ոչ երկնքով, որտեղ նա աթոռ Աստծո, և ոչ երկրով, որտեղ պատվանդան է նրա ոտքերը, և ոչ էլ Երուսաղեմ, որ քաղաքն է մեզ թագավորի, և ոչ քո գլխով երդում արա, որտեղ չես կարող մեկ մաս սպիտակ կամ սև անել, բայց ձեր խոսքը լինի այոն, այո, ոչը ոչ, և սրանց ավելին չարից է։ Այսինքն էլ օրերի սովորությունը, ոչ թե Աստված էլ սովորացրել երկնքով, երկրով, քո գլխով, անգամ ուրիշ տեղը հանդիպում են, չէ, որ փարսեցնեք կամ այդ քանաները ասում են, եթե սեղանով երթվես, ոչինչ, բայց սեղանի վրի զոհով երթվես, պարտական ես, պետք է կատարես, կամ եթե տաճարով երթվես, ոչինչ, գանձանակով չերթվես, հա, ասենքան իրենք իրար մեջ սարքել էին նաև երթման օբյեկտներ, արդեն մեղանչում էին, նմանապես երկնքովին երթվում, երկրով էին երթվում, իրանց գլխովին երթվում, բայց դեր ասում որ դու չես կա, այսինքն դու ինքդ քեզնով ես երթվում, այսինքն եթե գլխով ես երթվում, ինչ է նշանում, դու ինքդ քեզնով ես երթվում, բայց իրականության մեջ մի մաս չես կա, սպիտակ կամ սև անես, դու որ քեզնով պարծում ես, քեզ դրել ես ամենամեծի տեղը, դու մի մաս չես կա, սպիտակ ինչ մեծ ես դու,
Ասենք արդեն խախտում է։ Կամ խորամանկությամբ ասես երկնքով եմ երթվում, անգամ դա ասում աստծո աթոռն է։ Դու իրանք չունես, երկրով եմ երթվում, էլ իրանք չունես։ Դա մա ասում է ձե այոն այոն լինի, ոչ ոչ, սենց ավել չարիցն է, ինչ է նշանակում։ Շատերը սենց են ասում, օրինակ երբ որ ես նոր էի հավատ եկել 80-ական թվականներին, 1900 մի մեծ տարիքով մարդ, որտեղ երթման ուսմունքը այդ ժամանակ եկեղեցում տրված չէր, ինքը ասաց, բայց ես մեղք եմ գործել։ Ասաց, ի՞նչ մեղք ես գործել, երթվել եմ։ Ասաց, ընդհանուր երթում իրենք համարում են մեղք, բայց հետո ես մտածում, եթե մեղք էր, Աստված երթվել է, այդ ժամանակ ժողովրդին իրանք էր տվել երթում արեք։ Երբեք չի եղել, որ Աստված ասի գողություն արա, հետո ասի չէ, մեղք է։ Դες բան չի եղել։ Այսինքն անգամ եթե մարդկանց որ ասի գաբաունցին են եւ ուրիշներին որ հրաման է դոս կոտորելու, դա պատիժ էր։ Այսինքն ոնց որպես դատավոր էր դրել Իսրայելին։ Ուրիշ տեղում ասորների համար ասում, ես դրեցի դատավոր, որ Իսրայելի մեղքիամար նրան պատժեն, բայց նրանք իրենց պատվիրացից ավելին արին, դրա համար իրանք էլ պետք է տուժվեն։ Ոնց որ դատավորին դու դնես, որ կամ պետությունը դնի, որ գրքով, օրենս գրքով դատի, ինքը վերջի օրենս գրքից դուրս դատեր էլ անի, արդեն մեղանչմա։ Այսինքն, որ նայում ենք, երթումը մեղք չէր, ընդհանուր ճիշտ երթման մասին է խոսքը, սխալ երթումներն էին մեղք, բայց Աստծով երթումը մեղք չէր։ Ինչու Հիսուս Տերը արգելեց։ Ասում է, ձեր այոն այո լինի, ոչ ոչ, դրանից ավել չարից է, այսինքն չարը այս սովորությունը ունի, փորփրեց գտավ Ադամի ժամանակ։ Ինչ պատվիրան ունի Աստված, որի խախտման դեպքում վնաս են ստանալու։ Ծառից մի կեր, չէ կեր։ Հիմա գիտի, երթման խոսքի մի խոսքը, որ մարդիկ առան շատ սխալվեն, թակարդներ են գնել, կամ սխալ երթվեն ուրիշ օբյեկտով, որ դառնա մեղք, կամ էլ թեկուզ Աստծով երթվեն, չկատարեն, կամ էլ թեկուզ կատարեն, կլինի իրանց վնասին, Հեսուին ման, երթումը կերավ կատարեց, երթուման խոսքը կատարեց, ասի գաբավոնցիներին պահեց, դարձան չարիք ինչ-որ տեղ իրանց մեջ։ Հերոդեսը երթվավ, երթման խոսքը կատարեց, ինչ որ ուզես կտամ, դարձավ իր համար չարիք։ Արդեն չարը գիտի, որ կարող է այս ուղությամբ քեզ վնաս տալ, քեզ երթմցնի, դու էլ չզգաս այդ պահին, որ քո երթումը հեսա քո դեմը աշխատելու, ստիպված դու պետք է պահես, այդպես վնաս ես քաշելու։ Երթում եմ ասում, մարդիկ, մի բան ուզեմ կտաս, մի բան ուզեմ կտաս, դու էլ չես պատկերացնում, ասում դե երթվի որ կտաս, դե խոսք տուր, հլը չասաց, մենք էլ մի ժամանակ այդպես անում ենք, չէ, բայց ասում չենք ճանաչում, եթե դեր մենք շատ մեծ վնասա բերելու, ասում չէ, չեմ անի, մեր խոստումն էլ ինք ջնջամ, երթումն էլ չենք հասկանում այդ ժամանակ, բայց հիմա ու չես կարա դես բան անես, գիտես արդեն, ասում ու մտված է կպահանջվի նորից, թե գուզե ճանաչ էլ էր մեղք մեր արածը, բայց հիմա ավելի մեծ մեղք է։ Մարդիկ կան մոտենում են, մի բան ասեմ կտաս, ասեմ ես որ մի բան չգիտեմ ինչ ես ուզելու, ես դրա համար ոչ կխոստանամ, ոչ էլ երթվեմ, թակարդ ասա, կամ թեկուս քեզ թվում է, թե մի փոքր բանով ես պրծնելու, հիշողություն ես թեկուս չի բավարարում, բաներ կամ մենք բանավեճ ենք արի եղբանների հետ, ասեմ ես հիշում եմ սենց, իրանք հիշում են ուրիշ ձևա, ես համոզված եմ, իրանք դիտմամբ սուտ չեն խոսում, իրանք էլ համոզված են, ես սուտ չեմ խոսում, բայց մեկ է, որ սկսում են դետալներով պարզել, ես դեռ մեմ իրոք իմ հիշողություն ինձ դավաճանել է, ասում կներեք, ես չէի հիշում, ինչի ես ինձ հիշում, ես չգիտեմ, ասիկա սուտ չէի խոսում, բայց այո, թե գուց հիշողության պատճառով սուտ է դուրս գալիս իմ ասածը, դե պատկերացեք, որ ես երթվի ասի է տենց է, ինչ էի կրելու, էլ ասենց կարացա, զղջամ, ներողություն խնդրեմ, վերջացնեմ, բայց այդ ժամանակ Աստծո անունով երթվել ինչ պետք լիներ։
Կամ հերով դեսին մար, մեկի խոստացել է, մեկ էլ տեսնում եմ իմ ընտանիքի, իմ հաշվին, Աստծո խոսքը խախտելու հաշվին պետք է լինի, համ Աստծո անունով եմ երթվել, համ էլ ինչ-որ տեղ դեմ չէ, գնալով խախտում եմ անում, ինչ էլ անեմ, մեղք եմ գործելու, դա համար ասում եմ, սրանց ավել չարից է, մի արեք, այո, այո, ոչ, ոչ, եթե սխալվես էլ, այդ այոյի վեոչի մեջ ավելի հեշտ է ուղվել, քան ստեղ երթման խոսք ասելուց, դրա համար Տերը սա էր ասում, որ այո լինի ոչ, ոչ, երբեք բնավ, ոչ բանով մի երթվեք, սա պատճառով էր ասում, թակարդ ադա, ոչ թե մեղքա, իհարկե, եթե օբյեկտը փոխես, մեղք էլա, բայց Տերը ասես բնավ, ասես կարող էր, չէ Տերն էլ ասես, միայն Աստծով երթվի, բայց էդ էլ արգելեց, էլ մյուսները արգելեց, որ մեղք չգործես, էս էլ արգելեց, որ թակարդ չգնես, Աստված ձեզ օրհնի, հիմա առաջ գնանք, ուրեմն Հակոբոսի թղթի 5-ի 12-ում էլ այսպիսի վկայություն կա, ասում է, և ամեն բանից առաջ եղբայրք, երթում մի անեք ոչ երկնքով, ոչ երկրով, ոչ էլ ուրիշ երթումով, բայց թող ձեր այոն այո և ոչը ոչ լինի, որ դատաստանի տակ չընկնեք, ուշացու դարձեք պատճառն ինչա, որ դատաստանի տակ չընկնեք, այսինքն եթե ուրիշ բանով երթվես, մեղք ես գործում դատաստան տակիս ընկնում, Աստծով էլ երթվես ու չկատարես, էլի դատաստանա վերելու վրա, դրա նոր կտականում արգելվածա էլի եմ հիշեցնում, կամ մեղքի սենց ասած երթում, եթե օբյեկտն է փոխում, բայց կա նաև երթում, որ մեղք չի, սակայն թակարդ է, դրա համար ավելի լավ ընդհանրապես չի երթվես, ուրեմն անցնենք առաջ, ժողովուրդ ջան, եթե մարդը մինչև այս գիտությունը ունենալն է մեղան, չէ՞, վերջ-վերջո Աստված գիտի այդ վիճակը, այդ տգիտությունից է արել, և Տեր հենց ես ասում, Աստված խոսք ասում է, Աստված տգիտության ժամանակները անտեսանելով ամենքին կանչում է ապաշխարության, այսինքն Տերը ներում է Գործքի 17-ում, 30-ում է գրված, բայց Աստված տգիտության ժամանակները անտեսանելով հիմա մարդկանց պատվում է ամենին, ամեն տեղ, որ ապաշխարեն, լավ, մեկ է գուցե ասի, բայց գիտես ինչ լես, գիտություն չունես, շատ է եղել, Աստծով եմ երթվել, չեմ կատարել, կամ սուտ եմ երթվել, կամ հորս գերեզմանով, չգիտեմ, մորս գերեզմանով, երեխուս գլխով, ինչ ասես, ինչով ասես, արև, լուսին ու թուփ ու ճուղ, դրա համար Աստված ասում է, մեղավոր եք, բայց ապաշխարի, մեզանից պահանջում է ոչ բանով չի երթվել, սակայն մենք տեսնում ենք նոր կտակարանում, ասենք եղելա, որ Պողոս առաքյալը երթվելա, ասենք ինքը տիրոշ ողոցան ինքան վստահել է, որ գիտի, որ փորձության մեջ չի գնի և երթվելա ճիշտ երթումով, նաև մենք հեսա կտեսնենք Աստծո երթումների մեջ էլ կտեսնենք, նաև տեսնենք անգամ ոչ թե միայն Պողոս առաքյալն է երթվել, անգամ հրեշտակը, չի ասում, որ ձեռը բարձրացրեց, երթվեց աթոռի վրա նստողով, նոր կտականն է, չէ, հայտնությունը, ասենք նորից մեզ տեղեկություն, որ Տեր Հիսուսը երբ որ արգելել է, ոչ թե որպես մեղք է արգելել, այլ փորձության մեջ չգնելու համար, սակայն մենք տեսնում ենք Պողոս երթվել է, հրեշտակը երթվել է, Աստված ինքը երթվել է հին կտական ժամանակաշրջանում, նաև նոր, մենք կարդանք, հիմա ես ուզում եմ նայենք Աստծո երթումների վրա հենց, բայց Աստծո երթումների վրա երրորդ բաժինն է, մենք նայենք երեք ենթաբաժիններով, երթում Տեր Հիսուսի անձի հետ կապված, ասենք Աստված շատ երթումներ է արել, բայց մենք երեք հարցով կնայենք Աստծո երթումների վրա, առաջին Տեր Հիսուս Քրիստոսի անձի հետ կապված, երկրորդը երթում փրկվածների հետ կապված և երրորդը երթում կորսվածների հետ կապված, երթում Տեր Հիսուս Քրիստոսի անձի հետ կապված, ուրեմն Տերը, որ Աբրահամին երթվեց, չէ, օրինակ հիշեցնում եք, ասենք ինձանով երթում եմ անում, որ ես գործը կանեմ,
Եվ Աստված արեց։ Իհարկե դեռ շարունակում է, որ քո սերունդով երկի բոլոր ազգերը կօրհնվեն։ Եվ Տեր այդ գործը անում է, սակայն Տեր Հիսուսի հետ կապված գործկառակելուց 2:30-ում գրված ասում է Դավիթի համար ասում, երբ որ արդեն Պետրոսը խոսում էր այդ Պենտեկոստե այդ դեպքից հետո խոսում էր ժողովրդին եւ մի խոսք էր հիշեցնում բոլոր մեծամասնություն իսրայելցիներին իր արժեքան եւ գիրք գիտեին եւ ասում է Դավիթ թագավորի մասին ասում է որտեւ մարգարե էր եւ գիտեր որ Աստված երդումով երդվեց նրան որ նրա երանքի պատղիցը մարմնի կոմանը հարուցանի Քրիստոսին նրա աթոռի վրա նստեցնելու համար։ Ուշացու դարձնում եք։ Ուրիշ թագավորների համար էլ Աստծո կողմից խոստում եղել է։ Որ կննեն թագավորներ, կնստեն, այս ինչին կան, բայց երթման խոսքը միայն Տեր Հիսուսի համար է հնչել։ Որ նա պիտի նստի որպես թագավոր։ Այսինքն, ուշացու դարձեք։ Այստեղ ես մի լավ մխիթարական խոստում ունենք։ Երթումով երթվեց, որ Հիսուս Քրիստոսին Դավթի սերունդից եղույն կնստեցին թագավոր։ Լուշացուն դարձեք, Հիսուսը թագավորեց երկիր վրա եղած ժամանակ։ Թագավորել է։ Ոչ։ Այսինքն այս խոստումը մնում է ուժի մեջ։ Այսինքն եթե Հիսուսը դեռ չի երևացել որպես թագավոր, թեկուզ հիմա թագավոր մնացել, ինձ տվեց ամեն իշխանություն երկնքում եւ երկրի վրա, բայց պետք է Դավիթի աթոռի վրա էլ նստի։ Ինչ է նշանակում։ Սա խոստում է Հիսուս Քրիստոսի գալստյան։ Քո աչքով կտեսնես Հիսուսը աթոռին նստած, թագավորած։ Տերը պետք է գա նստի Դավթի աթոռի վրա։ Իհարկե Աստծո աթոռն ասում, աթոռի մեջ էր նստած, չէ՞, հայտնության մեջ։ Բայց կոնկրետ Դավիթի երկրի վրա թագավորելու մասին խոսում են, ազգանունի թագավորության մասին գիտեք։ Տերը պետք է գա եւ թագավորի, այսինքն ի՞նչ է նշանակում, եթե Հեսուի արած երթումը ուժ ուներ, այն էլ հավիտենական ուժ ուներ, ուր մնաց Աստծո բերանից ելած երթումը ինչ ուժ պիտի ունենա։ Հիսուսը պետք է գա նստի թագավորության վրա։ Դեռ չի կատարվել։ Մեկ ուրիշտեղ սրան նման առաքյալ ներկայացնում ասում է Աստված խոստացավ Աբրահամին, Իսահակին, Հակոբին, որ պետք է ժառանգեն այս երկիրը, չէ՞։ Բայց ասում է նրանք չժառանգած մեռան։ Արդյոք Աստված սուտ խոսես, չէ՞ որ ասել է դու կժառանգես այս երկիրը, որտեղ որ ոտքի թաթը կդնես։ Բայց Աբրահամը մեռավ, այդպես էլ չժառանգած երկիրը։ Նա պանդխտության ժամանակներում մեռավ, ոչ թե երկիրը ժառանգած ժամանակներում։ Այսինքն նորից առաքյալը հիշեցնում է, նա թե մեռան խոստումը չստացած, բայց մի բան գիտեին, Աստված սուտ չի խոսում։ Ուրեմն հարություն գոյություն ունի, իրենք հարություն կառնեն, որպեսզի Աստծո խոսքը կատարի, կժառանգեն երկիրը։ Պատկերացրու՞մ ես մարդկանց հավատքը, եւ այդպես էլ կլինի։ Աստծո սուտ չի խոսում։ Հարություն կառնեն Աբրահամ, Իսահակ, Հակոբ եւ նրա հետ եղողները, ումը որ եղել է խոստում, պետք է ժառանգեն այս երկիրը։ Կամ Տեր ասաց Երանի հեզերի, որ երկիրը կժառանգեն։ Հիմա մենք տեսնում ենք, ի՞նչ հես, ով մեր լավ զենք ունի, ինքն է ժառանգում կարծես, հա՞։ Աստված իր խոստումը կատարի Մարիամի մարգարության մեջ, երբ որ Տիրոջ ծննդի ժամանակ եղավ, Տիրոջ մայր Մարիամ ինչ ասեց, նա զորավորներին դատարկաձեռն ուղարկեց, խեղճերին բարձրացրեց եւ աթոռներին դրեց։ Այսօրվա զորավորները, որ սենց տանեն վախեցնում, դան զենքերին ցույց տալիս, հարցակվում են, վախցնում են, արուն են թափում, բոլորը դատապարտվելու են։ Եվ նրանց չի տրվելու երկիրը, որի համար ասած արուն են թափում իրանք։ Իրանց չի հասնելու։ Ուրեմն երթում Տիրոջ գալստյան թագավորելու մասին։
Ուրեմն մենք տեսնում ենք նաև Եբրացիների 7:20-22-ը կարդամ ձեզ համար. Ասում է, եւ որքան որ առանց երդումի չէ, ասենք խոստումը. Որտեւ նրանք առանց երդումի էին քանա եղած Ահարոնը, Ահարոնի սերունդը. Ասում է, բայց սա, ասենք Հիսուսի մասն է խոսքի, նա ձեռքով որ ասես նրան, թե երդում արես Տերը և չի զղճա, դու քանա ես Հավիտյան, Մելքիսեդեկի կարգի պես, այնքան ավելի ազնիվ ուխտի երաշխավոր եղավ Հիսուսը, որտեղ օրենքը մարդիկ է կանգնեցնում քանաներ, որ տկարություն ունեն, բայց երդումի խոսքը, որ օրենքից հետո էր որդուն, որ Հավիտյան կատարյալ է. Ուշացու դարձում եք, Տեր Հիսուսի անձի հետ, չես, թե ենթաբաժին դա էր, անձի հետ կապված երդումները. Տերը երդվել է, Հիսուսը կլինի թագավոր, Դավթի աթոռը կլինի, նաև քահանա Մելքիսեդեկի կարգի պես. Ասիկեն Ահարոնը մեռավ, Ահարոնի տղեն նստավ, ետ տղեն նստավ, մեռավ թորը նստավ, էն մեռավ մյուսը նստեց, անթակ փոխվում էին, բայց Հիսուսին դրեց Հավիտյան քահանարապետ. Եվ էլ չի մեռնելու, էլ քահանա չի փոխվելու. Ու մենք տեսնում ենք, այո, նաև Հիսուս ոչ միայն թագավոր, ոչ միայն քահանա և քահանապետ, այլ նաև օրհնություն բոլոր ազգերին. Սա հենց ավետիք է, ավետարան է, Աստված ձեզ օրհնի պահի։ Ուրեմն Մատթեոսի 26:63-64 խոսքերն եմ ուզում կարդալ, հետաքրքիր վկայություն էլ այստեղ կա, ասում է, եւ Հիսուսը լուր էր կենում, եւ քահանապետը պատասխանեց եւ ասեց նրան, երդում եմ տալիս քեզ կենդանի Աստծով, որ մեզ ասես, թե դու ես Քրիստոսը Աստծո որդին։ Հիսուսն էլ նրան ասես, դու ասեցիր, սակայն ասում եմ քեզ, որ հիմիկվանից հետո տեսնելու եք մարդու որդուն զորության աշկողում նստած և երկինքի ամպերի վրա գալիս։ Հետաքրքիր, երբ որ մենք երդման վարդապետություն չենք ունեցել, սրա վրա այնքան ուշադրություն չենք դարձրել։ Հիսուսը լուր էր, զրպարտում էին, բողոքում էին, հայոյում էին, խփում էին, ոչ մի ձեն չէր անում, բայց Հիսուսի լրությունը կոտրեց քանապետի երդմցնելը Աստծով, կենդանը Աստծով ես երդմցնում, և Հիսուսը այդ անունի հանդեպ չէր կարող անտարբեր անցնել։ Քեզ կենդանի Աստծո երդմցնում, դու ես Քրիստոսը կենդանի Աստծո որդին, և ասես, դու ասեցիր, այո, ոնց ասեցիր, դենց էլ կա։ Ուրեմն Հիսուսը ընդունեց երդումը կենդանի Աստծով, և սա է ասում, ասիկան նա երդման խոսքին պատասխան տվեց այսպես, որ ինքը, այո, հենց Քրիստոսն է, կենդանի Աստծո որդին է, և հետո պատասխանը, ինչ է, կտեսնեք մարդու որդուն զորության աշկողում նստած, կտեսնեք երկինքի ամպերով եկած։ Չորսը հարց երդման պատասխան։ Հիսուսը երդում կա Հիսուսի համա, որ Աստված ասել իմ աշկողում կնստեցնեմ, նստեց, և նաև Հիսուսի վերադարձա։ Հիսուսը պետք է վերադառնա։ Ասենք շատեր ասում են, դե ասում են, եթե Հիսուսը չգա, դուք պատկերացնում եք, երդում է ջնջվելու, որ հնարավոր չի երբեք։ Հիսուսը գալու է, ինչպես որ Դավիթի աթոռի վրա ասի, պետք է նստի, դա էլ է գալիս տեն խոստում, սա էլ գալիս տեն խոստում է Տերը տվեց, երդումով են էլ, երկու երդում Հիսուսի գալիս տեն վերաբերյալ, հենց ես մեր կարդացածի մեջ, թե չէ ավելին կա։ Եվ շարնակությունը նորից մենք կարդում ենք Հայտնության 10:5-7, ասում է, և այն հրեշտակը, որ տեսա ծովի և ցամաքի վրա կանգնած, իր աջ ձեռքը դեպի երկինք բարձրացրեց և երդվեց, Հավիտյանս Հավիտյան կենդանի եղողովը, կենդանիովը, ասում Աստծով, որ ստեղծեց երկինքը և ինչ որ նրանում է, երկիրը և ինչ որ նրանում է, և ծովը ինչ որ նրանում է, թե այլևս ժամանակ չկա, բայց 7-րդ հրեշտակի ձայնի օրերում, երբ որ փողը կհնչի, Աստծո խորհուրդն էլ կկատարվի, ինչպես ավետարանեցին նրա ծառաները և մարգարեները։
Այսինքն 7-րդ հրեշտակի փողի զանջար, սա արդեն ոչ թե միայն Հիսուս Քրիստոսի գալստյան համար երդում է, երդվում եմ կենդանի եղով, որ ստեղծեց երկինք, երկիր, ծով և ինչ որ նրանց մեջ կա, Աստծո խորհուրդը պետք է կատարի, որ խորհուրդն է, միայն երկրորդ գալուստ չի, Աստծո խորհուրդն է, հազարամյակից հետո Բովանդակ աշխարի մեծ դատաստան և դատաստանից հետո է խորհուրդը հավիտենական հանգիստ, սա է, հավիտյան Տերեկ թագավորի ժողովրդի հետ, այսինքն այս հավիտենական հանգստի համար էլ խոստում է տրված, Աստծո խորհուրդը կկատարվի, 7-րդ փողը որտեղ հազարամյակից հետո է փչելու, կատարվի այն խոստում այն խորհուրդը, որ հավիտյան հանգիստ է լինելու, էլ այլևս չի լինելու, ինչպես որ գրված է ցավ, տառապանք, լաց, արծյունք եւ այլ եւ այլ։ Կրկնեմ Եբրայացիների 6-րդ գլուխ 10-ից 17-ը, որ ասում է խոստումը ժառանգողների համար, Աստված որ կամեցավ նրանք ավելի հաստատ իմանան, ավելի վստահ լինեն, ասում է խոստումից բացի երթման խոսքն էլ մեջ բերեց, չէ՞, որով 17-ում ասում է առավել եւս կամենալով խոստումի ժառանգորդներին ցույց տալ իր խորհրդի անփոփոխ լինելը, դրա համար երդումը մեջ բերեց եւ երկու անփոփոխ բաներով մենք հաստատ վստահություն ունենք, հաստատ հիմք ունենք, խոստում եւ երդում, այսինքն սա արդեն մեզ համար, մեր փրկության համար Աստված խոստացել է եւ երդվել է, ձեզ չի խափելու, Աստված ձեզ օրհնելու է, որ ասեմ օրհնի են ամեն, թող օրհնի, բայց օրհնելու է ինքը իր խոստումի, ես որ չասեմ էլ ձեզ կօրհնի, բայց ես մի բան ունեմ, որ ես էլ օրհնություն ժառանգել, որ ասում օրհնեցեք, որտեղ դրա համար կանչվեցիք, չէ՞, նաև մենք տեսնում ենք կողսացների մեջ, ասենք որ Տերը խոսում է, խոսում այո հենց այդ ում համար երդում եղավ, Պողոսը բացատրում է, ով են ասում ձեզ էլ, որ մի ժամանակ օտարացած և թշնամի եք մտքով չարգործում, հիմա հաշտեցեց իր մսեղեն մարմնի մեջ, Հիսուսի մասն է, իր մահի ձեռով, որ ձեզ սուրբ և անբիծ անարատ կանգնեցրի առաջին, եթե հավատքի մեջ հիմնված և հաստատ կենաք, առանց շարժվելու ավետարանի այն հույսից, որ լսեցիք, որ երկինքի տակ լինող բոլոր առասներին քարոզես, որին ես Պողոսս պաշտոնյա եղա, այսինքն նորից ցույց է տալիս այդ ժառանգորդները, նաև նրանք են, ովքեր մի ժամանակ օտար և պանդուխտ են, օտար ազգերից, ոչ թե միայն Աբրահամի ֆիզիկապես ծնվածները, ուրեմն 2-րդ Պետրոսի առաջին գլխի 3-ից 11-ում հետաքրքիր վկայություն է տալիս, ասում է, ինչպես որ նրա աստվածության զորությունը շնորհիս մեզ այն ամենը, որ կյանքին և աստվածապաշտության համար պետք է, նրա գիտությունով, որ մեզ կանչեց փառքով և առաքինությունով, որոնցով ամենամեծ պատվական խոստումներն են տրված մեզ և նրանցով հաղորդ լինենք աստվածային բնությանը և աշխարհի մեջ ցանկություններից եղած ապականությունից հեռու փախչելով, հենց այս բանի համար ամեն ջանք անելով ձեր հավատքով ներկայացնեք առաքինություն, առաքինությունով գիտություն և այլ, այսինքն քանի որ դուք ունեք այս խոստումը, այո, նաև երդումը, ուրեմն կոչը սա է, որ ձեզ, ուրեմն դուք պետք է հետևեք հաստատվելու, ավելի Աստծո կամքի մեջ աճելու, Աստված ձեզ օրհնի, և Աստված հանգստի համար է, որ ասեցի երդում ունի, նաև երդում ունի կորսվողների հետ, հիմա մի հատված կարդամ, որ վերաբերվում է թե կորցվողներին, թե փրկվողներին, նաև Եբրայեցիների 3-ից 14-ը կարդամ ձեզ համար, ասում է, նրա համար զզվեցի այն ազգիցը և ասեցի, Աստված ասում, միշտ բոլորվում են ստրտով և նրանք չճանաչեցին իմ ճանապարհները, այնպես ես երդում արի իմ բարձումը, թե պիտի չմտնեն իմ հանգստի մեջ, և շանակում եմ իհարկե կարճ, որ նրանք իմ հանգստի մեջ չպիտի մտնեն, երթվում եմ, ասինքն հակառակ կողմն են, փրկվողներն են, ովքեր ճշմարտությունը ստի հետ չեն փոխի, ովքեր որ Աստծո խոսքի մեջ են մնացել, դուք լսեցիք, որ ասեց, երթվում եմ, որ նրանք հավիտյան իմ հանգիստը չեն մտնի, կներեք, այստեղ մի միտք էլ ասեմ, նոր
կշարունակեմ։ Իհարկե, եթե նրանք, որ մոլորվել են, ասում է, զզվեցի, նրանք միշտ մոլորվում են, ասում, օտար աստվածների հետ գնալով, աստծո օրենք փոխելով, աստծո կանոն փոխելով, այդպես գնում են եւ ասում են, երդվում են, որ նրանք հավիտյան իմ հանգիստը չեն մտնելու։ Դրա համար ասում է, նայեցե եղբայրը, միգուցե ձեզանից մեկումը ան հավատության չարսեր լինի, որ ապստամբի կենդանի աստծուց, այլ իրար հորդորեք ամեն օր, քանի որ այսօրը, որ ասում է, դեռ առջևում է։ Եվ ինչ ասում, որ ձեզանից մեկը չխստանա մեղքի խաբեցնում, որտեղ մասնակից եղանք Քրիստոսին, եթե այն հաստատությունը մինչև վերջ, հաստատության սկիզբը մինչև վերջ հաստատ պահենք։ Ուրեմն խոսում է նրանց հանգիստ չմտնելու, նաև խոսում է, որ դուք հանգիստը կընդունեք, բայց նաև նրանց նման չլինեք, կարճ ասած։ Ուրեմն երթում, այստեղ որ ասեցի, մի միտք ասեմ, մենք աշխարհում տեսնում ենք տարբեր ուսմունքներ հակա աստվածաշնչային, ոչ աստվածաշնչային ուսմունքներ, ասինքն մեկը տեսնում ես խավարանի մասին են խոսում, որ ստուգ գրքում չկա այդպես բան, կգնան իբր թե դժոխից հետո բավական ժամանակ տանջում են, հետո աստված կասի, վայ մեղք են թող փրկվեն, թող գան, իհարկե մեր սիրտն էլ էր ուզում, որ այդպես բան լինի, խավարան երանի խավարան լինի, հերս մերս, եթե չեն ապաշխարե, հավիտյան չտանջվեն, ես էլ աղոտքներ սարքել մեռելների համար, որ իբր մեռելների համար աղոտք արեք, անգամ մեռելների համար մկրտվողներ, գնում են մեռած հորս տեղն են մկրտվում, են միսը տեղեր կա, մեռած ես ինչի տեղն են մկրտվում, մեռած են ինչի տեղ, իբր թե փրկեն իրենց մեռելներին։ Բայց ուշացուն դարձեք, եթե ես ուսմունքները ճիշտ լինեն, աստված սուտ է դուս գալիս։ Աստված ասել հավիտյան իմ հանգիստը չեն մտնի, եթե նա անապաշխարը, անանազան մեռել է, նա համար ասել է հավիտյան իմ հանգիստը չի մտնի, այդ ինչ խավարաններ ենք սարքում, չկա այդպես բան։ Աստված եթե ասի, ինքն իրեն կանարգի, Հեսուի երդումը չանարգվեց աստծո մոտ, ուր մնաց աստված իր բերանով խոսած է, երդում եմ անում, որ նրանք հավիտյան իմ հանգիստը չեն մտնելու։ 18-19 խոսն է կարդամ նույն երրորդ գլխից Եբրայցին, ասում է, եւ որոնց երդում արեց, որ հանգստի մեջ չպետք է մտնեն, եթե ոչ անհավատներին, առաջինը, եւ տեսնում ենք, որ չկարողացան մտնել անհավատության պատճառով, ասինքն չկարողացան մտնել։ Պողոս հաստատ խոսում է մի բանի համար, աստծո խոսքը, չկարողացան մտնել, նա ճանաչելով աստծուն գիտի, որ այս աշխարհում մերժվեցին, այն աշխարհում էլ կմերժվեն, չկարողացան մտնել անհավատության պատճառով, բայց եթե ապաշխարած լինեն, իհարկե, եթե արդեն մտան, տիրոջից ընդունվեցին, հավիտյան հանգստի մեջ են, ինչպես Աբրահամ ասեց, հա, այդ տիրոջ խոսացած օրինակի մեջ, որ ասում Աբրահամ ասեց, ոչ այստեղից ձեզ մոտ կարող է մեկը գալ, եւ ոչ էլ այնտեղից մեզ մոտ մեկը կարող է գալ։ Այստեղ նորից թաքնված է երդման խոսքը, որ մեկ պատնեշ է դրած, ասես մեր ու ձեր մեջ մի ինչ կա, այդ ժանագիջ ասեց, անդունդ կա, մի պատնեշ կա, կամ թեկուս տեսանելի պատնեշ, այսինքն թափանցիկ, ապակու նման, ձեննել անցնման թեկուս, բայց այստեղից այնտեղից այստեղ անցնել չի լինի, որտեղ երթվել է Տեր Աստված, չի լինի այդպիսի բան։ Ուրեմն Աստված թողել է մարդկանց իրենց կամքին, ողորմություն անում են, բայց դու պետք է ընտրես։ Բայց կան վիճակներ, ժողովուրդ ջան, որ ասում է Աստված, շատերը ասում են, սխալ են հասկանում, ասում է Աստված ընտրել է, նախասամանել է, Աստված չի նախասամանել անձեր, Աստված նախասամանել է վիճակներ, ումը որ ճանաչեց, նրան կանչեց, ումը կանչեց, նրան արդարացեց, ումը արդարացեց, նրան փառավորել արավ, եւ այլ եւ այլ։ Մարդիկ բերում են օրինակ փարավոնի,
բայց ուշացում դարձավ, փարավինն ասվեց, ասվեց, հետո նա սիրտը խստացեց, ելիցում ասում է, նա սիրտը պետք է խստացնեմ, եւ տերն ասեց մամուսին, գնա փարավինի մոտ, որովհետեւ ես խստացրի նրա սիրտը եւ նրա ծառաների սիրտը, որ այս իմ նշանները անեմ նրանց մեջ, ուշացում դարձրեք, այսինքն դրանց հետո փարավոնը էլ ոնց ասած ինքն իր կամքը չուներ ապաշխարելու համար, ուշացում դարձրեք դեր ինչ ասեց Մովսեսին, ես խստացի փարավոնի եւ փարավոնի ծառաների սրտերը, որ իմ նշաններն անեմ, իրանք որ հակառակ են, ես էլ անեմ, ասենքն չի ասում խստացրել եմ, սկիզբն էր, խստացրի եւ հետո կասի խստացրել եմ, ասենքն բավական ժամանակ փարավոնին հնարավորություն կար, որ Աստծուն լսի, չլսեց, որ Աստված ասում է, ես եմ սկիզբը եւ վերջը, Աստված սկսում է, Աստված կարա փակել, դու ուզես էլ չես կարա, ապաշխարություն էլ այդպես է, եթե մեկը Աստված կանչում է, այնպես չի, որ մենք թողում ենք, ասում ենք, հետո կապաշխարեմ, բայց որ փարավոնի նման փակես դեմդ արդեն, ի՞նչ ես անելու, Աստված տալիս է, նաև սպասում է քեզանից պատասխան, դու քո կամքը ունես, թե գուզե ջրերը քեզ հասնում են, բայց դու պետք է ընդունես, ասենք ավտանի խոսքը քեզ ասում է, պետք է ընդունես, որ բժշկվես, եթե ոչ, Սուրբ Գիրքը ասում է, չափաշխարած մարդ երկինք չի մտնի, կարճ եմ ասում, դե շեշտված չափաշխարածի վարքը, չի մտնելու երկինք, ուրեմն մեզ թողված է փառք Աստծո, որ հսկում է նաև, որ քո կամքին չբռնանա ոչ մեկ, չարը չկարնա քեզ, գիտես ինչ ազդի ունես, որ դու կամք չունենաս, ինչ ձևի մարդ է լինի աշխարհում, Աստված այսօր կամք է ստեղծում մարդու մեջ, անգամ հոգեկան հիվանդի մոտ, որ գնացել եմ, մի հոգի չէ, տարբեր, կարող ասեմ մի քանի տասնյակ մարդ անգամ, որ գնացել եմ այդ մարդկանց մեջ, տեսել եմ անջատված վիճակ, կարծես կամք չունի, խոսում ես, չի հասկանում, չի լսում, կարծես աշխարհի մեջ չի, այդ շրջապատի մեջ չի, անգամ եղել է, որ իրենց տան անդամներին ասել եմ, ես հիմա աղոթք եմ անելու, ոչ թե որ բժշկվի, որտեղ ինքը չափահաս է, այլ ես աղոթք եմ անելու, որ ինքը կարողանա իր կամքն արտահայտել, եւ եթե ընդունես տիրոջը, կփրկվի, աղոթքից հետո այդ մարդը զգաստացել է, ես Լուսակերտում էլ է եղել նման վիճակ, ասենք Լուսակերտը ստե մարդիկ կան, որ գիտեք ոնց, ծնողից հարցեց, ծնողներից մի քանի ընտանիք երեխեք էին, հարցեցի, ասեցի, դուք ընդունում եք Հիսուսին որպես Տեր, Թագավոր, հա, թույլ կտաք Հիսուսը մտնի ձեր տան մեջ գործի, այո, ու ծնողներից մեկը սկսեց իր երեխային, որ մի քիչ, ոչ թե մի քիչ շատ գժություն էր անում, սկսեց հանդիպանել, ամոթ չի, չես ամանչում, ես ոնց ես քեզ պահում, աղջիկ ես, ես ասեցի, ես քեզ չեմ կանչի, որ երեխուն կպնեի, եթե դու կարող էլ ես քո խոսելով երեխուն բուժել, շուտ բուժել, մեզ չկանչեիր, ես քեզ քո թույլ որպես տան ղեկավար, ամուսինը տանը չէր, ասես որպես տան ղեկավար, ես քեզ թույլտվություն եմ ուզում, որ քո տան մեջ Տերը թույլ տա, որ ես էլ տիրոջ կողմից, տիրոջ խոսք ասեմ եւ Տերը գործի, քեզանից միայն կամք էի ուզում, ուրիշ բան քեզանից չեմ ուզում, ասեց, հա, հետո որ աղոտ քարեցի, ասեք այդ երեխաները ինքնագիտակցության եկան, խոսում են մեզ հետ ոնց որ սովորական մարդ, բայց ազատագրված չէին, երբ որ նրանց հետ խոսեցի, նրանք կամք տվեցին, տիրոջ ազատագրվեցին, այդ դեպքն է եղել մի անգամ էլ տասնը քանի զինվոր էլի, հոգի էին կանչել, գժվել էին բոլորը, եւ նման դեպքեր շատ են եղել, եղել է որ չեն ընդունե, եղել է որ ընդունել են, չեն ընդունե, իմ գնալուց հետո նույնը կրկնվել է, ասինքն ինչ եմ ուզում ասել, Տերը մարդուն թողել է ընտրության,
Եվ անգամ երթման թեմայի հետ կապված քո ընտրությունը այնքան արժեքավոր է, որ քո ընտրության հիման վրա Աստված երթում է անում։ Այսինքն քո ընտրությունը դրական կամ բացական։ Դրական ընտրություն ես արել, Աստված քեզ երթում ունի, խոստում եւ հետո երթում, որպեսզի դու փրկվես, եւ խոստում եւ երթում, որ չտրողը չփրկվի։ Սակայն մի բան ասեմ, կա վիճակ։ Մարդը անմիջապես ուշացու դարձեք սկզբից, որ Տերը խոսեց Աբրահամի հետ 12-րդ գլխում երթման խոսք չկար, 22-րդ գլխում նույն խոստումը շատ ժառանգ ասում է Տերը ասել է, ինչ կրկնության կարիք կա, բայց մեկ է տեսա մի տարբերություն կա, այնտեղ երթում չկար, այստեղ երթում կա։ Նմանապես մեզ համար է, երբ որ մենք ընտրում ենք Տիրոջը, երթում դեռ չկա։ Կարծեմ մենք հնարավորություն ունենք մեր ղեկը թեքելու որ կողմ ուզենք, կարանք Աստծո հեռանանք, երաշխավորված չենք մնալու Տիրոջ տան մեջ կամ հավիտենական փրկությունը հաստատ պահելու, բայց տվել է Աստված, ինչպես որ Փարավոնը, նայեք հակառակ կողմից, նա խստացնում էր, բայց եկավ օր, որ Աստված հաստատեց նրա ընտրությունը, եւ այնպես խստաց, ինքն էր սկզբից իրեն խստացնում, կներեք, որ ասեք խստացնում, կարող է հասկանալ, թե Աստված է խստացնում։ Փարավոնը ինքն իր սրտը խստացնում էր, բայց Տերը, որ ասում է, ես եմ առաջին եւ վերջին, առաջից ողորմությամբ բան արեցի, առաջարկ, վերջում ես քո ընտրության հաստատությունը պիտի անեմ, ես եմ սկիզբը, ես եմ վերջը, ես եմ, որ բացում եմ, ես եմ, որ փակում եմ, Տերն ասում է։ Եվ Փարաոնի սիրտը փակեց, խստացրեց, որ էլ ինքը արդեն, ինչպես որ ասում, Աստծո տան մեջ ամեն տեսակ անոթ պետք է, կա փարքի անոթ, որի մեջ միրգ կդնես քո հյուրերին, կա անարգության անոթ, ինչպես ասած, աղբաման կա, եւ ասում, այնպես արա, որ դու փարքի անոթ լինես, Աստծո չի ընտրում քեզ, որ դառնաս, բայց պետք է, դրա համար ասում է, Փարավոնը ինձ պետք է, որ ես իմ փառքը ցույց տամ։ Նմանապես փրկության համար, սկիզբը Աստված է, դու արեցիր, բավական ժամանակ ապացուցեցիր քո ընտրությունը, քո հաստատությունը, վերջում քեզ համար երթումի պեչատն է լինելու, ասես կնիքն է լինելու։ Տերը արդեն քեզ երաշխավորում է, որ քո սիրտը պահի, որ չծռվես։ Ասենք երկու կողմի համար էլ երթում կա, սակայն տա Աստված, որ մեզ համար գործի փրկության երթման խոսք։ Աստված ձեզ հետ։ Երթումը խոսք է, որն իր մեջ ունի օբյեկտ, եւ այդ օբյեկտը երթվողի համար ունի ամենաբարձր արժեքն ու հեղինակությունը։ Երթման խոսքը հաստատում է խոսողի խոսքի ճշմարիտ և անփոփոխ լինելը։ Սակայն նոր կտակայանյան ժամանակաշրջանում Տերը պատվիրել է չերթվել, փորձությունից հեռու մնալու նպատակով։ Աստված երթումներ ունի փրկվողների և կորսվողների հետ կապված, նրանց կատարյալ ընտրությունից ելնելով, ոմանք դեպի հավիտենական կյանք, իսկ ոմանք դեպի հավիտենական տանջանք, հավիտյան զրկված Աստծո հանգստից։